Վրաստանը պատրաստ է ավելի ակտիվ միջնորդի դեր խաղալ Հայաստանի և Ադրբեջանի բանակցություններին աջակցելու գործում։ Կոբախիձե։ Երևանը սպասում է արձագանքի, Խանդանյանը ապաշրջափակման հարցով առաջարկների մասին։ Խաղաղության պայմանագրի ստորագրման ժամկետի վերաբերյալ հստակ պայմանավորվածություն դեռևս չկա, Բայրամով։ Պուտինն ու Ալիևը հետաքրքրություն են հայտնել ռազմավարական գործընկերությունը և դաշնակցային հարաբերությունները զարգացնելու հարցում։ Ցահալը կրկին հարվածել է Բեյրութի հարավին, կան զոհեր։ Ռուսաստանն ու Ուկրաինան փոխադարձ հարվածներ են հասցրել, Կիևում կան վիրավորներ և զոհ։ Եվրամիությունը պետք է վերանայի Ռուսաստանի դեմ պատժամիջոցները, Օրբան։ Երկխոսության վերսկսման համեստ թույս է առաջացել, Պեսկովը Թրամփի հաղթանակի մասին։ Թրամփը Ռոբերտ Քենեդի կրտսերին առաջադրել է առողջապահության և սոցիալական ծառայությունների նախարարի պաշտոնում։ Աբխազիայում ցուցարարների և ուժայինների միջև բախումներ են եղել։